Երբևէ պարկելեք քնելու վախով, որ ձեր գլխին կախված կիսականդ առաստաղը հսկա բետոնե պանելով, կարող է հանկարծակի պոկվել ընկնել ձեր գլխին, հենց այդ գիշերը ձեզ համար դարձնելով վերջինը։ Հայաստանում այդպիսի տագնապով ապրում են շատերը, դրանք այն մարդիկ են, ովքեր բնակվում են կիսականդ, չորրորդ և ավելի կարգի վթարային շենքերում։ Մեր բնակարանը քանդված, կրշի ջրով լցվում ատունը, մի կերպ հազիվ, մի կերպ սրանից-նրանից խնդրելով հավաքել ենք։ Ասում են, ինչ-որ շենքը տակը նկուղ չունի, թե ինչ չունի, հիմք չունի, նստում ա շենքը։ Եվ ոչ մենակ մեներ, այս կողքերին էլ ինչ-որ եղել ա, անդադ քանդվել ա, սարկել են։ Հանրակացարանային այս խցում ապրում է Մկրտչյանների 5 հոգանոց ընտանիքը։ Ընտանիքի հայրը ծանր ֆիզիկական աշխատանքից հետո օրվա վերջում տուն է բերում ոչ ավելի, ոչ պակաս վաստակած 3000 դրամը։ Նրա աշխատած օրավարձով էլ այս ընտանիքը սնվում, հագնվում, կոմունալ վարձեր է վճարում։ Տիկին համեստը տարիքային թոշակ ստանալու համար ևս 2 տարի պետք է ապրի, որ 65 տարեկան դառնա։ Թոշակառ ունենք, իմ 63-ից լրացել ադերչեն նշանակել թոշակի, ասում են 2 տարի էլ դեռ ունենք։ Չգիտեմ որքանով ճիշտ, որքանով սխալ, ինչ ասեմ, 2 հատ անչափահաս երեխա փարոշ չենք ստանում, նպաստ չենք ստանում, ոչ մի բան, ոչ մի կողմից չենք օգտվում։ Չնայած խոնավ պատերին ու տարածքի գորշությանն, այստեղ ապրում են լուսավոր երազանքներով մանուկներ։ Սյուզին զինվոր է դառնալու, պետությունը պաշտպանելու է թշնամուց, հստակ որոշել է։ Իսկ մինչ այդ, թե ինչ է անում պետությունը Սյուզի իմակությունը փոքրինչ անհոգ ու գունավոր դարձնելու համար, անտեսանելի ու անորոշ է։ Ես ուզում եմ սովորեմ ռազմական։ Ես գնամ կռվի դաշտ ու կռվեմ թուրքերի դեմ։ Ռազմական գրքերից կարդամ, այնց գերվի կդառնամ։ Ի տարբերություն Սյուզիի տարեկից տղաների և աղջիկների, նրա համար երգի և պարի խմբակ հաճախելն անհնար է։ Ընտանիքի հնարավորությունները չեն ներում, բայց դրանից նրա երազանքը չի դադարում ապրել։ Ես կուզենայի իրան ընդգրկեի մի հատ լավ խմբակի մեջ, ուղղակի ֆինանսի կողմից, ասենք պար շատ ասիրում, 2 պար, ասմունք, լավ ասմունք ու այլ ինքը, շատ լավ մանավանդ էս գովազները, որ տալիս են, ոնց որ մի անգամից իրա ուղեղի մեջ մտնում ա, ձիրկեր ունի։ Ընտանիքի մայրը 24 ժամ հնարավոր միջոցներով պայքարում է խոնավ և փտուզված տան պատերը ամուր պահելու և բարձրացնելու համար, թե ոչ միշտ է դա նրան հաջողվում։ Սենց տունը ջույակաթում, կրիշը տենց, ամուսինը ստենց աշխատում, մենք էլ ծերին հասցնում ենք էլ, ոնց որ ասաց։ Չնայած սոցիալական խղճուկ վիճակին, ընտանիքը պետությունից որևէ օգնություն չի ստանում։ Այս ընտանիքը իր հանապազորյա խնդիրներով և հոգսերով որքան էլ տարօրինակ է, պետության կողմից ճանաչված է սոցիալապես ապահով։ Նարեկ Գրիգորյան, Վազգեն Համբարձումյան, առաջին լրատվական։